Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները կոռուպցիոն ռիսկեր են տեսնում էլեկտրաէներգիայի թանկացման հետևում։ Ինչպես Ազատության հետ զրույցում շեշտում էր համահայկական բնապահպանական ճակատի անդամ Լևոն Գալստյանը, հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը հատուկ պայմաններ է ստեղծել փոքր հեկերի սեփականատերերին հարստացնելու համար։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ շահագործման ծախսերը վերադարձնելուց հետո պետությունը ստիպում է հիդրոէլեկտրակայաններին նվազեցնել հոսանքի գինը։ Միջդեռ հայաստանյան հեկերը բավական թանկ, 20 դրամից ավելի սակագնով են վաճառում արտադրած հոսանքը։ Այսինքն մենք սպառողներս փաստացի ֆինանսավորում ենք այդ բիզնեսը։ Գերշահույթ ապահովելու նպատակով է եւ հենց այն նպատակով է այդ սակագինը ընդունված, որպեսզի փոքր հեկերը կառուցելը շահավետ լինի ցանկացած տեսակ քիչ թե շատ նորմալ հոսք ունեցող ջրային գետի կամ այլ ջրային հոսքի վրա։ Այսինքն բոլոր հոյակա պայմանները ստեղծված է բիզնես շահը ապահովելու համար։ Այն դեպքում, երբ պետությունը հաշվի չի առնում, որ այս կայանների շահագործումը էկոլոգիական և սոցիալ-տնտեսական անդառնալի վնասներ է հասցնում գետի էկոհամակարգին, բնությանն ու շրջակա համայնքներին։ Բնապահպանն ասում է, կառավարությունը միտումնավոր ոչինչ չի անում, այլ ընտրանքային ճանապարհով, օրինակ արևային էներգիա ստանալու համար։ Համահայկական բնապահպանական ճակատը 3 անգամ դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, պահանջելով իջեցնել հեկերի համար սահմանված սակագինը, բայց անօգուտ։ Սովորական մարդը կարող է 2-ից 3 միլիոն դոլար հող ունենալ, որպեսզի ինքը ներդնի փոքր հեկ կառուցելու համար։ Որ փոքր հեկ որ նայեք, հիմնականում դրա հետևում ինչ որ ներկա կամ նախկին պաշտոնյա կամ ինչ որ օլիգարխ կանգնած է անպայման։ Դա ասենք դրանք բոլորը ասում են կոռուպցիոն լավ ձևավորված եւ համակարգված շղթայի միջոցով, որի միջոցով հենց սնվում եւ գոյատևում է այս մեր այսպես կոչված համակարգը, որը միայն բիզնես շահ է սպասարկում։ Դրա համար էլ սակագինը ձևավորվում է փակ դռների հետևում, շարունակում է Անդրիաս Ղուկասյանը, ով գազի թանկացման դեմ էր ակտիվորեն պայքարում։ Նրա գնահատմամբ Ռոբերտ Նազարյանի գլխավորած հանձնաժողովը կոռուպցիոն համակարգի հանգույցներից է, իշխանությունների կամակատարը ու ժողովրդի դեմ դավադրություն է կազմակերպում։ Ցանկացած պետություն պիտի իր էներգետիկ անկախությունը ձգտի ապահովել իրեն հասանելի ռեսուրսներով։ Այսօր կարելի ասել, որ ընդհակառակը Հայաստանի էներգետիկ քաղաքականությունը նպատակ ունի սպասարկել Ռուսաստանի Գազպրոմի շահերը Հայաստանում։ Կանխեն գազի թանկացումը նախաձեռնությունը անցած տարի բողոքի ակցիաները տեղափոխեց դատարան, բայց կապույտ վառելիքը միևնույն է թանկացավ։ Այդ մի տարվա աշխատանքի արդյունքում ընդամենը հասանք նրան, որ ունեցանք 2 վճիր, մեկը 60 էջանոց, մեկը 80 էջանոց։ Ուստի էլեկտրաէներգիայի սակակնի դեպքում անաչառ դատավարություն ակնկալելը Անդրեաս Ղուկասյանը ծիծաղելի է համարում։ Նրա հաշվարկներով գազը եւ հոսանքը առնվազն 30%-ով կարող էին էժան լինել։ Այն, որ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամներին Սերժ Սարգսյանն է նշանակում, արդեն շատ բան է ասում։ Վարչական ռեսուրսը չարաշահելով հանձնաժողովը պարզապես ինքնուրույն որոշումներ է կայացնում, ձևական է անդրության մասնակցությունը իր որոշում ընդունելու այդ գործընթացին, և այդ հանձնաժողովի միջոցով լեգալիզացվում են անօրինական որոշումները և անօրինական գործարքները, որոնք որ էներգետիկայի ոլորտում այսօր գործում են ի վնաս մեր ժողովրդի։ Հայկական ժամանակօրաթերթի տնտեսական մեկնաբան Հայկ Գևորքյանը վերջին տարվա ընթացքում հոսանքի շուրջ 37%-ով թանկացմանը հակադրում է Ռոբերտ Նազարյանի ու մյուս հանձնաժողովականների պաշտոնապես հայտարարագրած 100 հազարավոր դոլարները։ Պակաս տպավորիչ չեն էլեկտրական ցանցերի ռուս ղեկավարների աշխատավարձերը։ Գետիկ համակարգի ղեկավար անձնակազմի աշխատավարձը ինչ գաղտնի է պահում, որը դրամաբանությունից դուրս է, որովհետև նա մոնոպոլ ընկերություն է, այդ ընկերության եկամուտները ստացվում են ոչ թե ազատ մրցակցության պայմաններում իրականացող բիզնեսով, այլ որպես ենթակառուցվածք, իսկ դրանք մի քանի տասնյակ հազար դոլար ամսական աշխատավարձերի մասին է խոսքը։ Իդեպ, դեմ ենք էլեկտրաէներգիայի թանկացմանը նախաձեռնությունը, փողոցային պայքարը տեղափոխում է բնակարաններ, կոչ անելով շաբաթ երեկոյան ժամը 10-ից 11-ը միասնաբար անջատել էլեկտրականությունը, փորձելով բոյկոտի միջոցով ֆինանսական բեռը իջեցնել սպառողի ուսերից։